Star News-ը առանձնացրել եւ ներկայացնում է շոու բիզնեսյան օրվա ամենահետաքրքիր եւ ուշագրավ իրադարձությունները բոլոր մանրամասներով։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում բնակություն հաստատած դերասան Արմուշը Instagram-յան իր էջում հրապարակել է մայրիկի հետ համատեղ լուսանկար, շնորհավորելով նրա տարեդարձը. «Դու միայն ապրիր երկար, մամ, ես կապրեմ երկար. Դու միայն առողջ եղիր, մամ, ես կլինեմ առողջ. Դու միայն ժպտամ, մամ, ես կժպտամ. Դու ուղղակի միշտ եղիր, մամ, ես հաստատ կլինեմ. Շնորհավոր ծնունդը թրեշտակս», գրել էր նա։ Երկիջերիկն էլ Instagram-յան իր էջում կնոջ և դստեր լուսանկարն է հրապարակել, որտեղ նրանք Էրիկի համերգային երեկոն հիշեցնող պաստառի մոտ են։ «Համերգիս ևս մեկ հանդիսատես է ավելացել. Սալոմե, երջանկություն», գրել էր երկիջը։ Այս օրերին դերասանուհի Արփի Գաբրիելյանը գտնվում է Եգիպտոսում, որտեղից էլ մի շարք հրապարակումներ է արել։ Հերթական հոլովակին կից նա գրել էր. «Ես խենթանում եմ ծովի, արևի, ավազի համար, բայց չեմ սիրում ծովամթերք. Տանել չեմ կարողանում ձմեռը իր բոլոր հետաքրքիր սպորտաձևերով. Ահա որ քաղցրակեր եմ ու շատ սիրում եմ սև շոկոլադ»։ Դերասանուհի Շուշաննա Թովմասյանն էլ հյուրընկալվել էր Ամալիա Հովանիսյանի Life Room հաղորդմանը, որտեղի թիվս այլ հարցերի խոսել էր նաև իր և դերասանուհի Մերի Մակարյանի հարաբերությունների մասին։ Շուշաննան նշել էր. «Ամեն վատ բան անցյալում է. Ես ուրախ եմ, որ տարիներ առաջ վալարվածությունը էլ չկա. Դա ձեռք բերում է ինձ համար, որովհետև նախ իմաստ չկա օդում կախված լարվածություն, որը անցած թեմա է և դրա մասին արժե խոսել միայն ժպիտով»։ Դերասանուհի Լիկա Մեսրոպյանը վերջին շրջանում բավականին ակտիվ է սոցիալական իր էջերում և հաճախ է հետևորդներին նոր լուսանկարներ, հրապարակումներ ու տեսանյութեր ներկայացնում, որոնք հիմնականում գործնական բնույթ ունեն։ Այս անգամ էլ Լիկան Instagram-յան իր էջում նոր հոլովակ է հրապարակել և ցույց տվել, որ փորձել է իր համար անծանոթ մի խմիչք։ «Հոլովակը բավականին զվարճալի է ստացվել, քանի որ խմիչքը թունդ է եղել», և Լիկան գրառման մեջ նշել էր, որ իրեն թույնել են։ Իսկ ահա արդեն իր խոսքում Լիկան հումորով նշում է, որ ինքը վատացավ, կտակ չի թողնում, բայց խմիչքը իսկապես վառեց իրեն։ «Ինչու ես Ռոմեո, ուրացիր հորը ծխտիր անունը, եթե կամ չունես ուխտիր ինձ սիրել»։ Օ, մենք եթերում ենք։ «Ողջույն իմ սիրելի հետևորդներ, սերը երբեմն լինում է սուտ, երբեմն ճիշտ, և երբ որ դու սիրում ես քո գործը, սիրով նվիրվում ես քո գործին, դա քեզ հետևում է ամբողջ կյանքում և բերում է վերջը վերջո երջանկության»։ Եվ ահա վերջապես իմ երազանքը կատարվեց, այն, որ ես երկար տարիներ աշխատում էի, որպեսզի այսօր, այս օրը գա և լինի այն դպրոցը, որը ես տարիներ ընթացքում ստեղծել եմ, քթել եմ, և այսօր ես այս հրաշք թիմի հետ միասին նշում եմ մեր օնլայն դպրոցի բացման օրը»։ Ողջույն։ Բարև ձեզ։ Հիմա մենք փորձում ենք ցույց տալ, թե ինչ է սովորել թիմը օնլայն դասընթացները նկարանելու ընթացքում։ Այո, թիմը երկար ժամանակ, մինչև գիշերվա ժամը 4-ը, 5-ը աշխատել է ինձ հետ միասին, սովորել է ինձ հետ միասին, թիմը գիտի արդեն կամպոտե, պրալինե, կուրտ, կուլի բառերը, ֆրանժիպան, այո, և հիմա կիրականացնեն այն, ինչ որ սովորել են։ Խնդրում ենք խիստ չդատել։ Չէ, ես բնականաբար պիտի խիստ դատեմ, քանի որ իմ օնլայն աշակերտներին հետևելու եմ և շատ խիստ դատելու եմ, որպեսզի լինեք շատ ուժեղ մասնագետներ։ Դե տեսնենք, Սադ։ Մենք պատրաստել ենք մեր ամենասիրած տորտիկներից։ Զգուշությամբ չի, շատ վստահ, հանգիստ, և կարևորը սիրել գործը, ինչի ես սկսեցի Ռոմեոյից, քանի որ գտնվում էի պատշգամբում, կարծես Ռոմեո և Ջուլիետի, բայց իրականում սիրելի տանտիկիններ, կանայք, աղջիկներ, իսկապես, եթե դու սիրում ես մի գործ, այդ գործը դու սիրելու ես ամբողջ կյանքում։ Երբեմն լինում է, որ սերը իսկապես սուտ է լինում, լինում է,
Լինում է, որ չի լինում, դա իհարկե հրաշք է։ Դրա համար դու պիտի նվիրվես մի գործի, սիրես այդ գործը, զբաղվես այդ գործով և հավատացեք ինձ, որ այս գործը ձեզ կբերի մի օր շատ երջանիկ մի պահի։ Իսկ տղամարդը կարողա չբերի երջանիկ պահի։ Մի օր կհոգնի, կասի, ոհ երիտասարդ ես գնացի։ Հումոր, խնդրում եմ լրատվական, սա հումոր էր, չգրել։ Եվ այսպես սա ստեղծած լակի արտադրամասը, ոչ թե դպրոցը, երկու շատ երիտասարդ տաղանդավոր նկարչուհիներ, դիզայներներ, եթե ձեզ պետք լինի իրենց օգնությունը, մենք կկանչենք, այստեղ է նաև իմ մայրը, ով իմ ձեռքը բռնած, երբ որ ես 2004 թվականին բացեցի, ձեռքս բռնած ուղորթեց մինչև հենց այս պահը, որտեղ ես արդեն կարող եմ ինձ համարել պրոֆեսիոնալ։ Մամ ջան, քո շնորհիվ, շնորհակալ եմ քեզ, ձեզ էլ։ Եվ այստեղ է նաև իմ որդին, իմ հրաշքը, ով եկել է շնորհավորի իր մամային, իմ որդին միշտ իմ կողքինը, միշտ ամեն ինչ անում է, որ իր մամայի գործերը հաջողվի, մի խոսքով, Սերգեյ, ինչ են անում պատմիր։ Մենք քանի որ այս պայդրությամբ մեր գործը վստահել ենք տորթի, մի քանի հարցեր ունեմ, որ կուզեի քննարկենք Լիկա ջան, ու քանի որ այս ընթացքում բոլորիդ հետ անհատապես շփվել ենք եւ ունեցել ենք շատ հայտեր, սպասվածից ավելի շատ, քան նախատեսել ենք մեր on-line դպրոցի շրջանակներում, նախ շնորհակալություն ենք հայտում բոլորիդ շատ բուրըն արձագանքի համար, շատ լավ կարծիք հայտնելու Lucky Dessert-ի եւ ընդհանուր առմամբ մեր on-line դպրոցի գաղափարի մասին, եւ երկրորդն էլ ցանկանայի որպես ինտերակտիվ պրազնիչնի, հա, տոնական, հա, մեր ուղիղ եթերի ընթացքում մի քանի հարց քննարկել, որը որ առանձնացրել եմ Լիկա ջան մեր ուսանողների հետ խոսելու ընթացքում եւ թե ինչ խնդիրների առաջ են իրենք կանգնել ընդհանուր առմամբ։ Շատ լավ։ Այո, օրինակ մի հարց, մեր աշակերտներից երևի 20-30%-ը մեզ հայտնել են այն մասին, որ ունեն երեխա և վախենում էին մասնակցել on-line դպրոցին, որովհետև իրենք ունեն երեխաներ։ Նու մենք իհարկե աշխատել ենք ներկայացնելով, որ ճկուն է դասընթացների ֆորմատը եւ այլն, ինչ խորհուրդ դուք կտաք։ Ես ինքս ունեմ երեխա, եւ երբ որ երեխանը էր ծնվել եւ փոքր էր, ես միշտ ունենում էի ժամանակ։ Եվ այդ ժամանակ օգտագործում էի հենց on-line սովորելով։ Ես հիմա ունեմ մեծ երեխա, բայց դեռ շարունակում եմ այն պահը, երբ որ երեխային չես տրամադրում, երեխան քնած է եւ դու պետք է արդեն քնես 15 րոպե, 20 րոպե տրամադրում էի on-line դպրոցներին, այսինքն սա ճկուն համակարգ է լինելու, դուք որ պահը գտնեք, որ երեխան քնած է, ձեզ չի խանգարում, ձեր գործերը թողեք, կարևորը սկսեք նոր գործ, ձեր գործը միշտ կարող եք անել, հավատացեք ձեր գործը ձեզ կսպասի, սովորեք, նոր բանա պետք անել, շատ լավ բան է պետք անել։ Երկրորդ հարցը, շնորհակալ եմ։ Դու էլ ավես։ Մի թաքնվիր, ես քեզ տեսնում եմ։ Լավ։ Լավ, ծռում ենք տորտը, ծռում ենք, ասա, խնդրեմ։ Երկրորդ հարցը, Լիկա ջան, մոտավորապես 100-ից 120 հոգու հետ խոսալուց հետո հասկացա, որ մեծամասնությունը 100-ից 120 հոգու մեջ սկսնակ էին եւ վախենում էին, որ իրենց մոտ չի ստացվի։ Հիմա մեզ մոտ ստացվում է արդեն։ Հիմա ո՞նց ստացվում։ Սովորեցինք եւ քայլեցինք, չէ՞։ Չէ, բոլորովին պետք չի վախենալ, ես ինքս երբեք վախ չեմ ունեցել, այ երբ դու վախը թախտահարես, այդ վախը չունենաս, դու հաստատ կհասնես հաջողության, բայց վախենալով դու երբեք չեք հասնի հաջողության։ Վախը դնում ենք մի կողմ եւ անցնում ենք առաջ։ Իսկ ինչով կարող ենք մենք իրենց աջակցել, որպեսզի չվախենան։ Հա, որպեսզի չվախենան։ Մենք տրամադրում ենք տարբեր տեսակի ռեսուրսներ, որոնք հեշտացնելու է հաստատ իրանց աշխատանքը, եւ կարծում եմ դրանց մասին մի փոքր լավ կլինի խոսել։ Տեսեք, դուք արդեն տեսել եք դպրոցի միտքը, հասկացել եք, որ ես ոչ թե դասավանդում եմ շատ բարդ հրուշակագործություն, այլ հակառակը ես շատ
aibubenain եմ բացատրում, շատ թեթև եւ հեշտ եմ բացատրում. Այ հրաշակագործությունը իր մեջ ունի շատ դժվար բաներ, ենթադրենք ջերմաչափել, պիտի ջերմաստիճանները լինեն։ Ես այստեղ ամեն ինչ այնքան ես թեթև եմ բացատրելու։ Երկուսը ձեռք եք տալիս նույն ջերմաստիճանն ա, հա նույնն ա։ Դե հիմա խառնում ենք։ Շատ հեշտ ձեզ համար մեթոդ եմ ստեղծել եւ այս մեթոդով դասավանդել եմ, ես ունեցել եմ շատ աշակերտներ եւ հիմա էլ ունեմ, որոնք որ այսօր այնքան գեղեցիկ բաներ են պատրաստում եւ արդեն հասել են հաջողությունների, որը ինձ ահավոր ուրախացնում ա, դուք չեք պատկերացնում։ Եվ ամբողջ կուրսի ընթացքում ես լինելու եմ ձեր կողքին։ Այսպես մենք Telegram ալիք ենք ունենալու եւ Telegram ալիքով ես կենթանի հայտնվել եմ ձեր էկրանին եւ ասեմ ինչ է պետք անել, եթե դուք ունենաք հարցեր, պատասխանեմ ձեր հարցերին, նույնիսկ ցույց տամ գործիքները, եթե ինչ որ մի բան ձեզ պետք լինի ցույց տալ։ Մի խոսքով, առանց վախենալու անցնում ենք նոր գործի։ Երիկա զբաղվեք այն գործով, որը ձեզ ծանրացնում, հոգնացնում, թարմություն է պետք։ Եվ իմիջայլոց տորտ պատրաստելով միշտ մնում ես երիտասարդ։ Եվ նիհար։ Ինչպես որ տեսնում եք, Լիկա ջան, ես մի փոքր նկատառում անեմ այդ ամենի հետ կապված, քանի որ մոտ 400-450 ուսանողի հետ խոսակցություն ենք ունեցել, ու մարդիկ, ովքեր հետաքրքրված էին կուրսով, որը մեզ համար 509 Սերգեյ, 509 ես տեսել եմ։ Օկեյ, մի փոքր քչացրեցինք, 509 ուսանողի շրջանակում մենք հասկացանք, որ կան մարդիկ, ովքեր մտածում են, որ իրենց տնային պարագաները բավարար չեն, որպես իրա կարողանան այս կուրսին մասնակցեն, եւ ես շատ մեծ ջանք ու երանդ եմ ծախսել այս ամենի վրա, բացատրելու, որ ժողովուրդ ջան, մենք հնարավորինս կուրսը փորձել ենք կենցաղային իրերին համապատասխան ձևավորել, որպեսզի չունենանք նմանատիպ խնդիր։ Աբսոլյուտ, ես օղակը չեմ բերել ինձ հետ, մեզ պետք է միայն այդ օղակը։ Մեզ պետք է սարսարան, որը դուք տանը ունեք սկսելու համար, ձեզ պետք է ջերոց, որը հաստատ ունեք տանը, եւ ընդամենը հարիչ։ Այս գործիքներով մենք իրար հետ կսկսենք։ Եթե դուք չունեք, ենթադրենք միկրոալիքային բարբոն չեմ ասում, միկրոալիքային վառարան, շատ երկար է, էլի։ Ես կասեմ, ինչպես անել, ինչպես գոլոշու վրա հալածնել, ենթադրել։ Այսինքն դուք ինձ հետ կապի մեջ եղեք, ես չունեմ այս գործիքը, ինչ տարբերակ ունեք առաջարկելու, կապվեք ինձ հետ, բոլոր հարցերը մենք կլուծենք, ամեն ինչ շատ հեշտ է, մի վախեցեք։ Անտիր, ժողովուրդ ջան, ով որ նոր է միացել մեզ, տեղեկացնեմ, որ այսօր մեր on-line դպրոցի պաշտոնական բացման, այսպես ասած, արարողությունն է, որին որ ներկային ոչ միայն Լիկան եւ իր թիմը, հրաշակագործների հետ միասին, այլ նաեւ ընտանիքի անդամները, Արամը, Լիկայի ոսկին։ Մարսուս, եկեք, ես գիտեմ, որ մաման չի գա, եկեք օգնեք։ Տիկին Լարան, սիրելին դիզայներներ, մոտեցեք իմ երկար հավիցեք։ Չի գա մաման, ասում այնց այդ գործ ունենք։ Մեր ստեղծագործ։ Բայց մեկ-մեկ թաքուն մամային ցույց տվեք, էլ պայուսակների հետևն է ոնց որ։ Ահա, եւ քանի որ իմ տարիներ շարունակ իմ կողքին են, ոչ թե իմ աշխատողներն են, այլ մենք աշխատում ենք միասին։ Մենք միասին ենք հիմնել, ստեղծել, միասին ենք մտածում, միասին ենք առաջ գնում եւ միշտ կլինենք միասին, չէ՞։ Այո։ Կարա կօգնենք, որպեսզի չնայած աղջիկները, ասեմ, ճառելու հետո այդ դժվարության տակից, որ հավեսով սիրող դուրս եք գալիս, հաջորդ անգամ արդեն հեշտ է լինում։ Առաջի անգամ միշտ դժվար է լինում, դրա համար չհուսահատվեք ու կարևորը սիրով անեք ամեն ինչ։ Իսկ ինչպես եք առաջի անգամ սկսել, Մարս ջան, ձեր երբ եք ձեր քայլերը արել հրաշակագործության մեջ։ Ես ասեմ, Մաշան եկավ, նախ ինքը շատ կրեատիվ աղջիկ էր, այնպես տպավորությունն էլ թողեց հենց առաջի հայացքից։ Մենք հայտարարություն էինք տվել Կոջոյան ինստիտուտ, գնացել էինք, չէ՞, Կոջոյան գեղարվեստական ինստիտուտ, գնացել էինք դեկանի մոտ, խնդրել էինք, նկարչուհի էինք ուզում եւ այլն։ Եվ Մաշային համոզել էին ինստիտուտում, Մաշան եկավ մեզ մոտ։ Մաշան եկավ, ես նայեցի իր նկարները, հրաշալի նկարչուհի է, նաեւ ունի իր փոքրիկ բիզնեսը, նկարում է շապիկների վրա, չէ՞, շարտիկների վրա էլ, ասոնց որ նկարում է ամեն ինչի վրա, այո, եւ տորտերի վրա, եւ Մաշաս դարձավ իմ գլխավոր նկարչուհին եւ նաեւ Սուսինա, շատ տաղանդավոր նկարչուհի Սուս,
Դու ինչ կասես? Դժվար էր գործը, չկասել։ Հաճելի է ձեզ հետ աշխատելը ու արդեն մեր թիմի հետ։ Ամեն օր մի նոր բան ենք սովորում։ Այո, ամեն օր մի նոր բան ենք սովորում, շատ ճիշտ։ Հիմա աղջիկներին մի խորհուրդ հարցնենք, ինչ օրինակ իրանք խորհուրդ կտան սկսնակ հրուշակագործներին, որ նոր են սկսում, ինչ կասեք։ Մի խորհուրդ ամեն մեկը։ Ես կասեմ նույնը, որ սիրով անեն, չհուսահատվեն, ու ամեն ինչ ստացվելու է։ Այո, այո։ Ֆրանսիացի դերասան Ալեն Դելոնի երեխաները մեղադրվել են իրենց հորը դիտավորյալ սպանելու փորձի մեջ։ Այս մասին դատախազությանը հայտնել է Հիրոմի Ռոլին, ով նշում է, որ ինքը ֆրանսիական կինոաստղի նախկին օգնականն է։ Ռոլինը մեղադրել է Դելոնի երեխաներին հոր բուժումը դադարեցնելու մեջ, որպես ապացույց նա նաև մեջ բերել է Դելոն եղբայրների և նրանց քրոջ Անուշկայի նամակագրությունը, որտեղ դերասանի որդին Էնթոնին առաջարկում էր դադարեցնել հոր քիմիաթերապիան, հավատալով, որ նման բուժումը միայն արագացնում է անխուսափելին, փոխարենը առաջարկել է նրան հյութեր տալ։